Yes, you may, King. Ça, en իրականությունը, որը ունենք հիմա. Իրականում մենք հենց տեղ ենք, էլի։ Մի քիչ ես հեռու գրեցի, որ ցույց տալած բացեցի, որ դատ բան բացեցի։ Սա, բենի հիմա ունենք։ Ստեղ մտնում է եւ մեր աշխատավարձը, եւ մեր ընտանեկան դրությունը, եւ այն բնակարանը, որտեղ մենք ապրում ենք, այն փողոցը, որտեղ մենք ապրում ենք, այն աշխատանքի վայրը, որտեղ ապրում ենք, էսի մեր հիմանա, մեր այսօրնա։ Սա է նա, ինչ մենք ուզում ենք։ Ինչ էլ իրանք իրարից այդքան տարբերվում, որովհետև մեր քայլերը երբեք չեն բխել այս դրանից։ Եթե մենք չենք ասել, ես ուզում եմ սա, այ ինչ անեմ, անելու եմ պայմանավորելով այս դրա հետ։ Մենք կամա ակամա սիրում ստեղծել ենք այս իրականությունը։ Ու շատ մի հատ հետաքրքիր նրբություն ասեմ, ես նոր ինֆլուենսի պատին դա գրել եմ, ինֆլուենսա տեսած կլինի։ Իրականում մենք ստեղծում ենք այս իրականությունը, ա գործերով, բ ոչինչ անելով։ Այո, մենք ստեղծում ենք իրականություն ոչինչ անելով։ Մենք այն, որ ոչ մի բան չենք անում, սա արդեն ունենում է այ այս հետևանքը։ Այս հետևանքն է, որը մենք ունենք այսօր ու հիմա։ Համաձայն եք։ Եթե մենք կարող ենք սա ստեղծենք, ասում եմ, նույնիսկ ոչինչ չանելով, եթե դեռ դիվանին պարկել անգամ ունի հետևանք։ Եկեք ուղղակի մեր քանելը այս սրան հարմարացնենք։ Իսկ այդյա, հա, իսկ դա։ Համաձայն եք, կարող ենք լինի։ Հա՞։ Դե մայ եկեք դրանք այս ճանապարհին, ինչեր մեզ կարան խանգարեն, իսկ ինչերը կարան մեզ օգնեն։ Խանգարող հանգամանքներին եթե ժամանակ առ ժամանակ իրանց ուղակի վերցնես, լուծես, դնես մի կողմ, էլ ինքը քեզ չի խանգարի, ինքը քեզ ուժ է տալու։ Okay?